Ես ցանկանում եմ մի քանի խնդրի մասին խոսել առաջին զուտ տեղեկացման կարգով, որ հունվարի 1-ից Երևանում Հայաստանի Հանրապետությունում գործում է Ճապոնիայի մշտական դիվանագիտական ներկայացությունը։ Ես դա համարում եմ շատ կարևոր մի նոր փուլի մեկնարկ հայ-ճապոնական հարաբերություններում, որտեղ քաղաքական բավականին լուրջ երկխոսություն կա ակտիվացած վերջին տարիներին եւ նաեւ տնտեսական, ուրեմն փոխգործակցության շատ լուրջ հեռանկար եւ առաջիկայում կարծում եմ կլինեն փոխադարձ տարբեր մակարդակի այցելություններ, որոնք կգան էլ ավելու կարևորելու մեր երկրի կողմից հայ-ճապոնական հարաբերությունների ուղղությամբ մեր ունեցած վերաբերմունքը։ Երկրորդ, ես ցանկանում եմ, քանի որ վաղը բարձրացնելու եմ իմ ընտրատարածքի հետ կապված մեկ խնդիր, կցանկանայի կառավարության ուշադրություն հրավիրել։ Դա վերաբերում է չարչարքված Դավիթ բեկ թաղամասի այն հատվածին, որտեղ թվով 11 ընտանիքներ կանգնած են այսօր, այսինքն ոչ թե կանգնած են, այլ դատարանի վճռով պետք է ապամոնտաժվեն նրանց բնակարանները, տները, որոնք ինքնաշեն կառույցներ են, շատ դժվար է նույնիսկ տուն եզրը օգտագործել, եւ որ խնդիրը հիմա դահքի արդեն մակարդակում է գտնվում, ցանցագրեր են ստանում, դատական կարգով վիճարկումներ եւ այլն։ Ես այս հարցը բազմիցս բարձրացրել եմ խորհրդարանում, նախկին կառավարությունից եղավ արձագանք, որ քանի որ դատական ացաններում վիճարկվում է, սպասենք պատասխանին, եղավ դատական ացանների խիստ սպասելի որոշումը, հոգուտ սեփականատերերի, որոնք իբրև թե բազմամիլիոն ներդրումներ պետք է կատարած լինեն եւ թղթերով կատարել են այդ տարածքում, բայց անզեն աչքով կարելի է տեսնել, որ այնտեղ ոչինչ արված չէ, բացի երկաթ բետոնյա կոնստրուկցիաների ապամոնտաժումը եւ վաճառքը։ Այսինքն վաղը ես կառավարության արչեւ այս հարցը եւս բարձրացնելու եմ, նոր կառավարության արչեւ եւս այս խնդիրը ես բարձրացրել եի հանրապետության վարչապետի հանձնարարությամբ համապատասխան գերատեսչությունը, որոշակի աշխատանքներ պետք է տաներ եւ այդ քաղաքացիներին ներկայացներ, թե ինչ լուծումներ են նախատեսում, որովհետև ակնհայտ է, որ որևէ մեկը չի թույլատրելու ոչ քաղաքացիները, ոչ ես ինքս որպես իրենց ընտրատարածքի պատգամավոր, որ այդ մարդկանց տները ապամոնտաժվեն եւ հայտնվեն փողոցում։ Վաղը այս մասին ավելի մանրամասն կխոսենք։ Ես նաեւ Արցախի եւ հայոց ցեղասպանության տարելիցի հետ կապված խոսվեց, ուղղակի մեկ միտք ասեմ, որ ինձ նաև նույնքան զարմացնում է հարգարժան Րաֆֆի Հովհաննիսյանի վերջին հայտարարությունը, որտեղ պահանջում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի հրաժարականը։ Եկեք մենք չխառնվենք այնտեղ, որտեղ մեզ չեն սպասում եւ մենք ասելիք չունենք։ Շնորհակալություն։